իմանալով, որ ես ներկայացնելու եմ եզրակացությունը հանձնաժողովի, եւ փորձեցի նախահարձակ լինել, որպեսզի հետագայում այդ տպավորությունների տակ չմնան, բայց դա իրականությունը չի փոխելու եւ մենք այս նախագծի քննարկումից հետո ես կներկայացնեմ այն աշխատանքը, որ մենք իրականացրել ենք։ Ինչ վերաբերվում է մյուս մեղադրանքներին, հետ բերելու հետ կապված, ես ուզում եմ նախ տեղեկացնեմ, որ 2025 թվականին դատախազությունը հրապարակել է ցանկ, որով շուրջ 176 միլիոն 866 հազար դոլարին համարժեք, ուրեմն գույք պետք է, գույքի բռնագանձման պահանջ ա ներկայացրել, որոնց մեջ մտնում են մանկապարտեզներ, մշակույթի տներ, մարզադաշտեր, հուշարձան պուրակներ եւ այլն եւ այլն։ Այսինքն, այդ որ տենց բարձր գոռում եք, ուզում եք տպավորություն ստեղծեք, որ դա չի արվում, դա արվում է, ուղղակի կներեք, որ մի քիչ ուշ ենք հեղափոխություն արել ու լիքը գործերով էլ ժամկետներն անցել ա։ Մեր մեղավորությունը երևի դրանում է, որ ձեզ պես քաղաքական ուժերին ավելի շուտ չենք հեռացրել իշխանությունից։